Պարոն Հայրիկյան, այսօր տեղի ունեցավ ակցիա ազգային ժողովի դիմաց։ Այս նախաձեռնություններով հնարավոր լինելու է իշխանությանը հեռացնել եւ ինչ կասեք այսօրվա նախաձեռնության մասին։ Ընդհանրապես, եթե հանրային ինքնադրսևորման ինչ որ բան կատարվում է, սկսվում է նման միջոցառումներով։ Սա բավական լավ նախապատրաստված էր։ ԱԵՄ-ի նախագահության երկու անդամներ նախորդ նիստերին մասնակցել են, բավական տեղեկացված էին եւ լուրջ մարդկանց մասնակցությունը տրամադրեց այսօր գալ նաեւ անձամբ տեսնել, որովհետեւ ճիշտ է, մեր նախագահության անդամներին վստահում եմ, բայց որոշ դեպքերում ուզում ես ինքդ տեսնել, լսել, ընդհանրապես մի քանի փոքր շեղումները եթե չհաշվենք, դրանք այսպիսի միջոցառումներում մարդուկ էր, ամեն ինչ լավ էր ու որակով։ Ամեն անգամ հավաքվել հաջորդ հանրահավաքի մասին ազդարարելով, սա բնական է, այդպես պիտի սկսվի։ Հավաքվում ես 1988 թվականի փետրվարի 20-ին մեկ նախատեսել էինք հանրահավաք բնապահպանական, իմացանք, որ Արցախում կարևոր բան է կատարվում, հետ մնացինք, ում էլ որ հնքանչել էինք, ասացինք այսօր ուրիշ բան պիտի լինի, այդ օրը եղավ հանրահավաք, ես Ամերիկայի ձայնին, ազատություն ռադիոկանին տեղեկացրի, որ հանրահավաքի մասնակիցները որոշել են վաղը նույնպես, այդպես զարգացրինք այն ժամանակ, դարձավ զանգվածային, բնական է այս բոլորը։ Պարոն Հայրիկյան, Սասնա ծռերը ԱԺԲ-ն աղմկում էին վերջին շրջանում, դուք նաև Facebook-յան ուղիղ եթերում հանդես եկաք, հետո ջնջվեց այդ ուղիղ եթերը, ինչ էի վերջո կատարվում։ Գիտեք, ես երբեմն մտածում եմ, որ որոշ սադրիչներ են ուզում փչացնել ինչ-որ հարցերում հաղապարական ընդհանրություն ունեցող մարդկանց հարաբերությունները, բայց հետո տեսա, որ չէ, դրանք միայն սադրիչներ չեն, ինքնասիրահարվածությունը, սեփական անձը կուրկ դարձնելը, ասենք վերցնել ինչ-որ կազմակերպության ազգային ինքնորոշում կամ ժողովրդավարություն գաղափարը, ու հետո մերժել դրան, ամեն ինչ սկսեց նրանից, որ հրավիրել էին մարտի 16-ի միջոցառմանը, եւ ես տեսա, որ այդ միջոցառման մասին, մարտի 16-ի մասին համարյա չեն խոսում, ավելին բանախոսներից մեկը նսեմ ասնելու քայլ արեց, ես պետք է պարկեր շտորեմ արձագանքերի, որովհետև իմ մահացած ընկերները իրենց պաշտպանել չեն կարող, բայց երբ ասում են, որ անցյալում ազգային պայքարը եղել է Կրեմլի միջանցքներից ղեկավարվող, հասկանում եք, դա ամենաանթույլատրելի բանն էր, եւ ես իրենց սաստեցի բնականաբար, հետո բավական խիստ է արտահայտվել, շատ խիստ, ես հանեցի իմից դրած ուղի խոսքը, այնպես չի, որ ինչ-որ մեկը խոչընդոտեց, բայց վերջերս նկատելով, որ իրենք շարունակում են իրենց այդ գիծը, պետություն չկա, Հայաստանը ոչինչ չունի, մեզնով պիտի սկսի, որքան կարողացա, կարգի հրավիրեցի, խնդրերը գլուխները կհավաքեն, բարի, դրականը դրական կասեն, բացասականին բացասական։ Օրինակ այսօր ինչով էր տարբերվում, որ բոլորը խոսում էին գործի մասին, չէին խոսում իրենց բացառիկ լինելու մասին, անամադ երբ դու բացառիկ չես, 50 տարի առաջ ես անկախության հանրաքվեի ճանապարհով գաղապարն եմ դրել շրջանառության մեջ, դա պատմական իրողություն է, ուղեկցվել է հարավոր մարդկանց հետապնդումներով, բանտերով, այլ ազգիներ են միացել, ասենք ես դա կարող եմ ներկայացնել որպես երևույթ, բայց 4-5 տարի ստեղծված ԱԵՄ-ից ինչ-որ բաներ պլեճարած, սիրուն չի, որ նրանից գործը չի շահում, իրենք էլ պիտի մտածեն, մանավանդ որ իրենք էլ իրենց մարդկանց են գործում, իրենց հավատացողների 80%-ը, 90%-ը մեծ հարգանքով են ԱԵՄ-ի հանդեպ, ինչև է, սակացյալ է։ Պարոն Հայրիկյան, անկախության ճանաչումը այս իրավիճակում Արցախի, որքանով եք նպատակահարմար գտնում եւ… Ոչ թե այս իրավիճակում, այն պահին, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ սա հիմնական բանը պիտի լինի, որ ինքը մեծ ներողություն խնդրի նոր ասպարեզ գա, հանրաքվեի թույլ չտվեց մասնակցել արցախցիներին, եւ դա այն պայմաններում, նկատի ունեմ անկախության հանրաքվեին, երբ դրանից առաջ արդեն Արցախից պատգամավորներ կային ընտրված, այդ պահից Հայաստանը պետք է, եթե դա էր ուղեկիցը, Արցախ Հայաստանի մաս չէ, պետք էր վերաբերմունք արտահայտել դեռ այն ժամանակ, մենք ցույցեր էինք անում, հետագայում երբ Ռաֆի Հովանեսյանը խոսում էր Արցախի ճանաչման մասին, ինքը արտգործնախարար էր, մենք արտգործնախարարության դիմաց ցույցեր էինք անում, որ եթե դուք Հայաստանի մաս չեք համարում, պիտի ուրեմն պայքարեք, աշխատեք հետողության, այսինքն դա շատ ուշացված բան է, բայց մի բան պիտի արվի, չի կարելի ձեռքերը ծալած նստել։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանը պահանջում է Ալեն Սիմոնյանի հրաժարականը, ինչ կասեք այս մասին և ինչ է կատարվում առաջին նախագահի և Նիկոլ Փաշինյանի միջև։ Գիտեք, Լևոն Տեր-Պետրոսյանը իրավունք ունի իր տեսակետը ասելու, ի վերջո ինքն էլ քաղաքացի է,
նախկինում բարձր պաշտոն է զբաղեցրել, իհարկե կողանալով այդ պաշտոնները, որովհետև դատավարություն է եղել 91 թվականի ընտրությունների վերաբերյալ, շատ հստակ, ես չեմ ասում, 5 տարի ուշացրին դատավարություն և դատարանն ասաց, որ թեկնածուներից մեկի ճանապարհին անհաղթարելի խոչընդոտ է եղել, հետևաբար 91 թվականի արդար համարված ընտրությունը ամենախայտառակն է, որովհետև դատարանով է դատապարտված, բայց ինքը իրավունք ունի բան ասելու, բայց ինքը միթե ինքը չգիտի, որ Ալեն Սիմոնյանը համակարգի երկրորդ կամ երրորդ դեմքն է, որ եթե համակարգային դժգոհություն ունես, ապա Նիկոլն է, դրա հայրն ու մայրը։ Քանի դեռ ընդդիմությունը չունի միասնական վարչապետի թեկնածու, հնարավոր լինելու է ժողովրդին համախմբել։ Այդ գաղափարի շուրջ կարող է հնարավոր չլինի, դժվար լինի։ Բայց գիտեք, մի նախ դեպք ասեմ, ինքան լավ օրինակ չի սա մարդկային ընդգրկումով, դեպ Հիտլերի մասին է խոսքը։ Ֆրանսիան հասկանալով, որ Գերմանիան վտանգ է ներկայացնում, Մաժինոյի գիծը պատրաստեց։ Պատրաստեցին և հսկայական ծախսեր հետ գծի վրա, հետագայում Հիտլերը Մաժինոյի գիծը թողեց իր տեղում, մտավ Բելգիա, Բելգիան շրջանցեց։ Հիմա եթե մենք խնդիրներ ունենք, կարող է ինքը այս պահին մտածում է, ասենք Նիկոլին շրջանցել, Ալենին խփելով հասնել առաջ գնալ, բայց ես միշտ կողմ եմ եղել ճշմարտությունն ասելու։ Նիկոլն այնքան չարիքներ է գործել, հենց միայն սահմանադրության հարցը, 3 անգամ ժամկետ է փոխել, դա անթույլատրելի է, եթե դու սահմանադրության մերձենում ես սահմանադրության փոխելու գործի, ժամկետը մի անգամ հետաձգում ես, երկրորդ անգամ տապալվում ես, երրորդ անգամ նոր բան ես ժամկետ ես սահմանում, դու ես սահմանել քեզ համար, արդեն ցույց ես տալիս, որ դու իմպոտենտ ես քաղաքական նկատմամբ, եթե դու իմպոտենտ ես, ասենք հիմնական շեշտադրումը դա պետք է արվի, ես ձեր հարցին եմ պատասխանում, իսկ նոր սահմանադրությամբ վարչապետի հարցը շատ հասարակ է, ժողովուրդն է ընտրում է երկու տարով, նկատի ունեմ բացարձակ ժողովրդավարության նախագծով, իրան արդարացրեց 2 տարի հետո քննություն հանձնում, նորից է ընտրվում, չարդարացրեց, թռնում է, բայց 3 անգամից ավել չի կարող։ Հիմա պայքարը ոչ այնքան գաղափարական է, նույնիսկ աշխարհակաղակական, այսպես ասած, վեկտորների առումով, այլ հասել ենք նրան, որ միմյանց վրա թքել, ծեծել և այլն և այլն։ Պարոն Հայրիկյան, ինչ կասեք այսօրվա դեմքի մասին, հա, թե տիտղոսային ընդդիմության, թե իշխանության։ Ընդհանրապես տխուր է, որ մենք որակած զրկվում ենք, ինչ որ փուլում պետք է անկեղծորեն ասեմ, նույնիսկ համարում էի հիմնական դրական դրսևորումը, դա, որ նիկոլականները նախնական, ամենանախնական փուլում չափի մեջ էին մնում, այս հիմա կարծես թե չափերը արդեն կորցրին, որովհետև իրենք իրենցով արեցին նաև շատ անմակարդակների, իրենք էլ խանդավառվեցին երևի, դրանով ուրախանալ չի կարելի, մեր քաղաքական կյանքից դա պետք է օտարվի արմատապես, ուժի միջոցով հարցեր ուզելու, գիտեք շատերը երբեմն խոսում են ապստամբությունից, ինչ որ ուժի միջոցով հարցեր ուզելուց, ես այդպեսի դեպքերը միշտ օրինակ եմ բերում, ազգային միացյալ կուսակցությունը 1967 թվականին արդեն կանոնադրություն ուներ, 73 թվականի երկրորդ կանոնադրություն ծրագրում հստակ գրեց, բացառում ենք բռնությունը, հետո նաև երբ որ անցանք բաց այդ պայքարի, հրաժարվում ենք բոլոր գաղտնիություն պահանջող գործերից, մերժում ենք բռնությունը, հիմա հայ իրականության մեջ միայն մի քաղաքական ուժ է, գաղափարները նկատել են, որ հասել է իր ռազմավարական ծրագրերի կայացման, անկախություն հանրաքվեի ճանապարհով, դա նկատել են, և դա արել է առանց հակառակորդին նսեմացնելու, նույնիսկ պաստառներ էին գրում ցուցահանդես, որ չեն ռուսները կեցի ազատման գխայացնում, բայց ռուսներին ասում ենք, եթե դուք դեմոկրատական երկիր դառնաք, մեր դաշնակից ենք, դեռ են թվերի, այսինքն մենք որևէ մեկի ոչնչացնելու ճանապարհով չենք գնում, բայց այստեղ մենք տեսնում ենք արդեն դիմացիներին նսեմացնելու քայլեր, ես նախև առաջ տխրում եմ, քննադատելը շատ հեշտ է, ես տխրում եմ, որ այդ իրավիճակին ենք, ասեմ։ Եվ վերջին հարց ունեք, պայքարի բանաձև, հա, թշնամին արդեն տեղյուղում է, հասարակությունը կարծես թե այդ վտանգները չի զգում և դուրս չի գալիս փողոց։ Ես պիտի համաձայնեմ, որ այդպեսի տագնապ ունենք, բայց հասարակությունը գիտի, որ գիտեք, հնում տարածված բան կա, չէ՞, մեր գորիսեցիները կռվեցին կամ չկռվեցին, գյումրեցիները չկռվեցին, երբ դու ունես պետություն, պետությունն է հարցելուցովը, այսօր քաղաքացուց պահանջել պետության հոգսերը իր վրա վերցնել և ինքնադրսևորել, մի քիչ ճիշտ չի, դա նաև պետության նկատմամբ
կատարյալ թերահավատության դրսևորում պիտի լինի։ Այո, այնտեղ ինչ-որ բան է կատարվում, բայց պետությունն է դրա պատասխանատուն, քաղաքացու խոսքը պետք է ուղված լինի պետությանը, ոչ թե տաս հոգով թե ոտիկում կերը, գնան իպրտե բան պիտի պաշտպանեն։ Այդ փուլը բարեբախտաբար անցել ենք։ Այլ բան, որ պետությունը իրեն չի արդարացել, նույնիսկ իր տված խոստումները այստեղ Պայաստազորի մասին հրապարակային հայտարարություններ եղան, փող մարզպետներ նշանակվեցին, հետո այդ բոլորը զրոյացավ։ Սա սրանց հավատալ չի կարելի, բայց միաժամանակ պետության գաղափարը սրանց հետ անմիջական օրենք կապելը նույնպես այնքան ճիշտ չի։ Շնորհակալ եմ։